Հայդակրի այս բաժինը կարելի կդառնա սիրահոժար օժանդակությամբ հետևյալ հաստատություններուն։ Լագալետ հաստատության սեփականատեր Դերիև Դիգին Զարեհ Ջոզակյան եւ ընտանիք, երկու կետրոններ Էնսինո եւ Հոլիվուդ, ընդհանուր հեռացայինի թիվ 9050726։ Լաստրադա գիշերային սպոսարան ճաշարանի սեփականատեր Չարլի Գալյան։ Լաստրադա կգտնվի 3000 Լոս Ֆիլիս բուլվարդի վրա, հեռացայինի թիվն է 6642955։ Բուտիկ L ճաշակավոր հագուստներու երկու կետրոնները Տարզանա եւ Հոլիվուդ։ Տարզանայի հասցեն է 18399 Ventura Boulevard, իսկ Հոլիվուդի հասցեն է 5101 Santa Monica Boulevard, հեռացայինի թիվ 6656134։ Լևս հայկական նպարադուն սեփականատերեր Լևա եւ Դոլորես Կասպարյաններ։ Լևս հայկական միջին արևելյան եւ եվրոպական նպարադունը կգտնվի 400 West Washington Montebello-ի մեջ։ Սակոզ Pastry հայկական փուր Տարիներու փորձառու Սակոզ Bakery հաստատության երկրորդ կետրոնը կգտնվի 1321 East Colorado Glendale։ Sidon Travel հաստատության տնօրեն Գարո Ավակյան։ Ուղագի Հայաստան թռիչքներու կետրոնի հեռացայինի թիվն է Sidon Travel 4669161։ Վերոհիշյալ հաստատությունները իրենց խորասկաց ցավակցությունները կհայտնեն երկրաշարժի աղետյալներուն եւ շուտապույտ առողջություն կմաղթեն բազմահազար վիրավորներուն։ Հայաստանի բարձրակույն ուսումնական հաստատությունների շրջանավարտների Վահագն միությունը հրավիրում է ցեզ մասնակցելու հայրենիքում երկրաշարժից զոհված մեր քույրերուն եւ եղբայրներուն հիշադակ հոգեճաշին։ Թող նրանց հիշադակը մեր ժողովրդի մեջ ամրապնդի սերն ու միությունը։ Հոգեճաշը տեղի կունենա Կիրակի դեկտեմբեր 25-ին կեսօրը յետք ժամը 2-ին Եփրեմյան սրահի մեջ 701 South Central Avenue, Glendale։ Մանրամասնության թիվ Տիգին Զվարթ Ուզունյան 818-241-1463 ժամը 10-ին մինչև 7 կամ երեկոները 818-954-9125։ Դոկտոր Վարդգես Նաջարյան Հայաստանը նոր հասած է երկու բժիշկներու հետ։ Այս մասին հավելյալ բացատրություններ պիտի տա Դիգին Մեյրի Նաջարյան։ Այսօր ես ցեզի գուզեմ դեղեցություններ դալ Հայաստանին։ Այն վերջին դեղեցությունները, որ ամուսինս ինձի հերախոսով հայտնած է, 3 ժամը գիշերվա 3-ին խոսեցավ հետս, եւ անշուշտ հուզումով, արցունքներով եւ ցավով պատմեց այնտեղի եղածները։ Եվ իր պատմածներուն համաձայն առաջին բادرազմի եղելությունները ոչինչ են, ինչ որ ինք տեսած է հիմա Հայաստանի Նախիջևանի ներողություն Գերովաբադի եւ Սպիտակի մեջ։ Քյուղեր, որոնք 5000 ժողովուրդ ունեին եւ քրված է հոս կփնագին 5000 հայեր, կացած են եւ տեսած են թե միայն 500 հոգի կփնագի։ Ասել է, որ 90%-ով այդ քյուղը փնաչնչված է։ Եվ հիմա հոն դոկտոր Վարդգես Նաջարյան, դոկտոր Գարոտ Հերցակյան եւ դոկտոր Ռոբերտ Գեյլ այս երեքը State Department-ի միջոցով ղրգված էին, հոն ղրգված են, որբեսի իրենց աչքովը տեսնեն եւ քան եւ մեր ժողովրդին հայտնեն թե ինչ է վիճակը։ Եվ շատ ուրախ ենք, որ երկու հայեր գային այդ խումբին մեջ, որ մեզի ուղագի գրնան կալ եւ պատմել։ Եվ իրենց ամուսինիս հերախոսին համաձայն մեզ մեկը խնդրե եւ գսե, որ հիմա supply-ները, այսինքն այն ապրանքները, որ կհավաքենք, չղրգենք, չաջաբարենք եւ չղրգենք, այդ ասել չէ, որ պետք չունին, իրենք պետք ունին, սակայն հիմա հոն այնքան օտանավեր գերտա, երբեմն գլա, որ ամեն 11-15 վայրկյան մեկ օտանավ գիչնե, եւ այս ապրանքները բարբելու համար իրենք թյուրությունները չունին, իրենք հսկա օթոները կամիոն գորգսենք չունին, որբեսի ասոնք փոխադրեն նույնիսկ 5 մղոն հերու դեղմը, եւ մենք կվախնանք, որ այդ ապրանքները մնան հոն, փջանան եւ այլ կամ հոս կամ հոն այն դեղերը երթան եւ մենք այս չենք գուզեր բադայի։ Այնպես որ գուզենք մենք հոս այդ ապրանքները հավաքել, սպասել, երբ որ բոլոր աշխարհը այլևս քիչը գահանթարդի եւ գիտենք որ պիտի հանդարդի, քանի որ այս վերջո մեր ցավն է, մեր ուսերուն պիտի մնա Հայաստանը շինելու եւ Հայաստանը
վերագենթանացնելու այն ադեն գղրգենք եւ ասիգա մեր խնդրանքը միայն 2 կամ 3 շաբաթ սպասել է սակայն ուրիշ շատ կարևոր բաներ կան որ գուզեն եւ գխնդրեն հաջեցեք ամիջապես ղրգել ասոնք բժշկական supply կամ սարքավորումի ավելի կորձիկներ են օրինակի համար կորձողության սենյակի կորձիկներ գուզեն կորձողության սենյակի մեջ լույսեր կամ portable լույսեր որ գսեն կրնած շարժել մեկ կողմը մյուսը X-ray մեքենաներ գուզեն սեղաններ որոնք կրնան հիվանդը բարգեցնել եւ փոխադրել մեկ կողմեն մյուսը wheelchair աթոռներ որոնք կշարժին այս տեսակ բաներ եւ ասոնց լիստը արդեն ամեն օր գուկա Հայաստանեն պիտի քրենք պիտի ղրգենք ամեն գոմ որ լսեն եւ տեսնեն Այս օրերը մեր ժողովրդին համար շատ ցավալի օրեր են եւ գտեսնեմ որ ինչպես երախաները թուրեթուր երբեմն եւ դպրոցներում մեջ տրամներ կհավաքեն այս մեր դված տրամները պետք է ըլլան մեր զոհողություններեն որբեսի մենք ալ մեր մորթին վրա ըսկանք ցավը չեն կրնար ասել որ երբ որ $1000 ունիս ելես այդ $1000-ին 5 դալ բայց ավելի գխնդրեմ որ եւ գուզեմ որ այն երախան որ $100 պիտի ծախսե իր դարեթարցին համար այդ դարեթարցի տրամը նվիրե հայկական այս ցավերուն այս earthquake-ին համար ովևէ մեկ գազագերբության որ գփապակի ովևէ մեկ դպրոցի որ գուզե փապակի եւ մենք ուզենք որ ցեզի դեղեկացնենք հիմա շաբաթ օր այդ State Department-ի գողմե կացած քրուն 3 բժիշկները գրգնեմ դարձյալ Նաջարյան, Թերցակյան, Dr. Robert Gale, որ այս UCLA-ն է եւ առաջին անձներ որ Չեռնոբիլի համար Մոսկվա կնայց այս 3-ը անդամ են medical outreach-ի եւ այս 3-ը medical outreach-ը organize բիդի անե ժողովրդական հավաքույթը կամ հավաքումը որ մենք իրենց ուղագի բերնեն լսենք թե ինչ կբադայի Հայաստանի մեջ այս բիդի ըլլա թեկդեմպեր Գիրագի օր 18/1988 ժամը 3-ի ադեն ճիշտ Այդիկա բիդիլա այսօր, այսինքն թեկդեմպեր 18-ը, ժամը 3-ին, այս բիդի ըլլա Hoover High School-ի մեջ, ադրեսը 651 Glenwood in Glendale, և գուզենք, որ ամենքը ներգա կա ըլլակ, լսեք իրենց մե և ծեր հարցումներ ուղեք իրենց, շնորհակալ եմ Just to bring you up to date as to what's happening in Armenia, the news are very bad. Dr. Najarian, Dr. Tertsakian, and Dr. Robert Gale from UCLA, who were sent by State Department to go and see and assess what's happening in Armenia. And today, on Sunday, at 3 o'clock, there will be a public forum for all Armenians to attend. It's going to be at Hoover High, 651 Glenwood in Glendale. And the date again, it's today at 3 o'clock. Please come and you can ask all the questions you want and we'll try to accommodate as many people as we can. Thank you again. Հայդակրի այս մասը կարելի գտարնա սիրահոժար օժանդակությամբ հետևյալ հաստատություններուն։ Բերջիկյան պաստապանական գրասենյակի դնորեն Վիգեն Բերջիկյան իր խորասկած ցավակցությունները գայտնե իր սիրելի ասկագիցներուն։ Նույնպես Բերջիկյան թեղարանի սեփականադեր Էնա Բերջիկյան իր խորասկած ցավակցությունները գայտնե հայ ժողովրդի աղերյաներուն։ Դոկտոր Սիլվա Կարչիկյան անցամբ եւ իր կլինիկի ամբողջ գազմը խորասկած ցավակցություններ գայտնեն եւ շուտապույտ առողջություն կմաղթեն բազմահազար վիրավորյալներուն։ First Broadway հաստատության սեփականադեր Էդի եւ Օդետ Ռոստոմյանները տրամական գարիկներու հաստատությունը շուտապույտ առողջություն կմաղթե բոլոր վիրավորյալներուն։ Հերացայինի թիվ 241-9-241 Սեն Վինսենտ ոսկերչական շենքի հայ սեփականադերեր եւ հայ դնորենություն Սեն Վինսենտ ոսկերչական շենքը կգտնվի 650 South Hill փողոցի վրա downtown Atlas կարասիներու հաստատությունը իր դնորենությամբ եւ հայ պաշտոնյաներով Atlas կարասիներու հաստատության հասցեն է 5527 Santa Monica Boulevard Տելեֆոն 469-2795 Sarkis Pastry հաստատություն Բազմադեսակ անուշեղեններու գետրոնը կգտնվի 1110 South Glendale Avenue, Glendale-ի մեջ, հեռացանի թիվ 956 6636